Be good. I love you. Ողջունում ենք բոլորին, սիրելի նոր աշնացիներ, ողջունում ենք բոլորին, ողջունում ենք սիրելի նոր աշնացիներ, խոնարհվում ենք բոլորիդ առաջ, սիրում ենք բոլորիդ և հպարտանում ենք բոլորովը. Ողջունում ենք ժողովրդյան բոլորին, ողջունում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը և Սիրելի նոր աշնեցիներ, ողջունում ենք բոլորին, խոնարհվում ենք բոլորիդ առաջ, հպարտանում ենք բոլորովդ, և մեր ուղղություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալներին. Ողջունում ենք բոլորիդ, սիրելի նոր աշնեցիներ, ողջունում ենք բոլորիդ, ժողովուրդ ջան, խոնարհվում ենք բոլորիդ առաջ, և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված սխալների և բաստողումների համար. Հունիսի 25-ին գնացեք ընտրական տեղամասեր և ձեր իշխանությունը վերահաստատեք Հայաստանի Հանրապետությունում. Սիրելի նոր աշնեցիներ, ողջունում ենք բոլորին, խոնարհվում ենք բոլորից առաջ, հպարտանում ենք բոլորով հետ. Սիրելի նոր աշնեցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, և հպարտանում ենք բոլորովը. Նոր հաճան մի հատ բարձր ծափը արեք տեսնենք։ Ողջունում ենք բոլորին, ժողովուրդ ջան, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ, և խոնարհվում ենք բոլորիդ առաջ. Սիրելի նոր աշնեցիներ, ողջունում ենք բոլորին, խոնարհվում ենք բոլորիդ առաջ, հպարտանում ենք բոլորովդ, և սիրում ենք բոլորին. Ամենակարևորը դուխով, դուք եք տերը երկրում, ես հիշեք, ինչ որոշեք մենք հնազանդենք, բայց որոշելու ձեր լիազորությունը, որով մենք ինչ ենք զիջում, այո, շնորհակալ եմ բոլորիցդ, խոնարհվում ենք բոլորիդ առաջ. Ողջունում ենք ձեր սիրելի նոր հաշնեցիներ, ողջունում ենք. Ура, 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 Հազինյանը վարձրապ է! Ամերիկայց ամերիկայի հույերին առանց էր։ Ամերիկայի չուրեր ունենք, իսկականից մեր ամերիկայի համար է։ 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 Ամերիկայի
Ապրես մասի հետ։ Պես է ծախսել։ Մեր շուտա, մեր շուտա։ Ուսո նկարել եմ, նկարել եմ։ Այս կողմը։ Կամ դինը կամ։ Այն այդ Սպաս երեխուն նկար է։ Լավ